Հայկական սոցիոլոգիական ասոցիացիայի նախագահ Գևոր Պողոսյանը այսօր լրագրողներին հայտնեց, որ սեպտեմբերի 21-ից 25-ը Երևանում 1000 քաղաքացիների շրջանում արված հարցումները ցույց են տվել, որ Հայաստանում մեծ ամասնությունը դեմ է հայ-թուրքական արձանագրություններին։ Միջև այսօր էլ մեր քաղաքացիներից շատ-շատերի համար պարշի, թե ինչու ենք մենք այսպիսի զիջումների գնում, եթե խոսքը գնում է ապաշրջափակման մասին, եթե վերցնենք հենց առաջի դրույթը, կողմերը որոշեցին բացել ընդհանուր սահմանը։ Այսինքն այնպիսի տպավորություն է, որ Հայաստանն էլ փակել էր սահմանները, հիմա չգիտես ինչու Հայաստանն է որոշեց բացել այդ սահմանը։ Քաղաքական բանտարկյալների և հալածյալների պաշտպանության կոմիտեի համակարգող Կարապետ Ռուբենյանը այսօր Ամեկ+-ին բացատրեց, թե ինչու է իր կառույցը դիմել ԱՄՆ-ի, Ֆրանսիայի և Ռուսաստանի նախագահներին Նիկոլ Փաշինյանին ազատ արձակելուն նպաստելու կոչով։ Եթե դուք ունեք այդպիսի լծակներ, ապա ինչու եք երկերեսանի քաղաքականություն վարում, այդ նույն ճնշումը նաև օգտագործեք Հայաստանում ժողովրդավարության հաստատման և քաղաքական հալածանքների դադարեցման ուղղությամբ տպավորություն է ստեղծում, որ դուք անբարոյական գործարքի եք գնում Հայաստանի ռեժիմի հետ։ Հայտնի դերասան Ազատ Գասպարյանը կողմ է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը, բայց դեմ է ցեղասպանության և Արցախի հարցերում զիջումներին։ Ես դաշնակցական չեմ, բայց ինչ ասեմ, այդ է ցանկությունս, ինչպես կարելի է մեր արժեք որևէ պահանջ ու պայման դնել։ Այդքան չեմ հասկանում ես։ Հայի արժեք։ Չնայած լրատվամիջոցների պարբերական ահազանգերի, հացամթերքների փողոցային վաճառքը շարունակվում է, և տեղական ինքնակառավարման մարմինները միջոցներ չեն ձեռնարկել այդ առևտուրը արգելելու համար։ Կենտրոն համայնքում գտնվող այս վաճառակետի ներկայացի խոսքերով. Չէր մոցալ նորմալ, Նիգենիայի սահմաններում ամեն ինչը նորմալ է, բողոքներ չկա։